Հայկատողիկի հայոցն վերաբերության շարքերը համալրվեցան 3 ծայրակյուն վարտաբերության դիտղոսագիրներով. Կերարկելի Մաշտոց ծայրակյուն վարտաբեր Զահտերյան, Հունգարիո և Ռումանիո օրանշանակ հոգևոր հովիվ, Կերարկելի Խաչիկ ծայրակյուն վարտաբեր Քույումջան, Հրոմի քահանայապետական Լևոնյան վարժարանի մեծավոր և Կերարկելի Նարեկ ծայրակյուն վարտաբեր Մնոյան Բադրիարքի Կարդուղար. Վերոյշալ հոգևորականներու դվչությունը տեղի ունեցավ Հրոմի Սուրբ Նիկողայոս Հայ Կաթողիկեի գեղեցկո մեջ 10 նոյեմբեր 2023-ի երեկոյան ժամը 6-ին։ Ցերամբ ամենապատիվ և կերերչանիկ դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ Կաթողիկոս Պատրիարք Դանընգելիգյո Կաթողիկե Հայոց Հայրապետի։ Ներկայությամբ Արևելյան Եկեղեցիներու ժողովի վերադեսուչ Վսեմաշուկ դեր Կլաուդիո Գուջերոտտիի, Հրոմի մեջ Արևելյան Կաթողիկե Եկեղեցիներու ներկայացուցիչ արիապատիվ և կերապատիվ հայրերու, Արաքինազարդ քույրերու և Հրոմի հայ համայնքի հավատավորներուն, դեգատվական ոլորդի ներկայացուցիչներուն և Լևոնյան քահանայապետական վարժարանի սաներուն։ Արարողության նախորդեց Կերարկելի Հայր Գրիգորից ծայրակյուն վարտաբեր Սերենյանի վարտաբեդական Կավազանի դվչության և ծայրակյուն վարտաբեդի աստիճաններու հագիրճ բացատրությունը ներկաներուն։ Իր խոսքի մեջ մեջբերելով առաքյալներու գործերեն այն հատվածը, ուր մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի առաքյալները զանց առնելով ամեն այլ գործունեություն հավուր բացած համարեցին նվիրվել աղոթքի և խոսքի քարոզության։ Ամենապատիվ և կերերչանիկ հոգևոր դերը իր սրտի խոսքը սկսավ գոհունակություն հայտնելով Արաստված, որ իր արած շնորներով և անհուն ողորմությամբ գշարունակե ջոխացնել Հայ Կաթողիկեի վերաբերական տասը։ Կերարկելի վարտաբերներուն հայրապար խրատեց, թե այս դվծությունը բարձավես բադիվի և անցողակի աշխարհային փառք մեջ է, այլ հարադավորեն ասուցող խոսքի սպասավոր մնալու նշան մնե։ Իր հայրական օրդնությունը դալով և բարի առաքելություն մաղթելով անոնց, խոսքը փոխանցեց Վսեմաշուկ ձերանավորին, որ իր գարկին շնորհավորեց ամենապատիվ ոգևոր դիրոջ անվանագործությունը, ապա Կաչածանոտը լալով հայ եկեղեցու ավանդության և ձեսին հարազատորեն իր խրատը տվավ նոր ծայրակյուն վարտաբետներուն։ Անհիշելով հայ եկեղեցու լուսավոր վարտաբետներու օրինակները, կաչալերեց ձանոնք հետևելու անոնց Վսեմ ժառանգության, որպեսի Հայ Կաթողիկեի վերաբերությունը հավադարմորեն շարունակե արկասապեր առաքելությունը ընդհանրական եկեղեցու անտաստանեն ներս։ Ան եզրապագեց իր խոսքը այն վկայությամբ, թե հայ ժողովուրդը մարդիրոս և նահադակ ժողովուրդ մնե, որ աշխարհիս այսօրվա խառնիճաղանչ օրերուս գարիկ ունի նորանոր վկայություններու ասուձո խոսքի ու բարի ավետիսի գենտանի վկայությամբ։ Արարողության ավարտին Խարդավիլակ հայրնարեկ Տակադիր ծայրակյուն վարտաբեր Նամոյանը ընդերձեց հայրապետական սրբադար գոնտակը, զոր հայրապետը հանձնեց ծայրակյուն վարտաբերներուն, ապա անոնք ընդունեցին ներկաներուն շնորհավորությունները։ Տեղի ունեցավ եղբայրական ակապ Լևոնյան վարժարանի սեղանատան մեջ, որուն ընթացքին ժառանգավորները փոխանցեցին իրենց շնորհակալական և շնորհավորական խոսքերը, հայերենով եղբայր Շան Դեմիրճյան, իսկ իդալերենով եղբայր Հովիկ Գոյունյան, որ մեր հետ Լևոնյան վարժարանի մեծավոր Կերարկելի Հայր Խաչիկ ծայրակյուն վարտաբեր Գոյունյանը փոխանցեց իր սրտի խոսքը։ Ան բարիկալուս մաղթեց Վսեմաշուկ ձերանավորին, որ առաջին անգամ մտալով գայցել է վարժարան և շնորհավորեց ամենապատիվ հոգևոր դիրոջ անվանագործության տոնը։ Ան ընտրադարձավ դաստիարակչական ապագայի սերունդի գազմավորման և պատրաստության հրամայականին։ Ի վերջո ամենապատիվ հոգևոր դերը հատեց օրվա հանդիսության առիթով պատրաստված գարգանթագը, գուհապանական աղոթքով վերջ կտավ պատմական այս օրը։